Ողջույն, Factor TV հյուրը արտադատության նախարար Կարեն Անդրեասյանն է, բարև ձեզ, պարոն Անդրեասյան. Եթե լսենք մեր ընդդիմությանը եւ քաղաքացիական այն մասին, որ այսպես ընդդիմադիր ուժերի շահերը պաշտպանում են, ապա Հայաստանում 37 թիվն է տերրորից 5 պակաս, բռնաճնշումներ են քաղաքական ընդդիմախոսների նկատմամբ, նույնիսկ խոշտանգումներ, ազատ խոսքի նկատմամբ կան ճնշումներ թիմերի նկատմամբ, նույնիսկ 3 գնացել էին Եվրամիության պատվիրակության առջև այսպես բողոքի ակցիայի, որ միջազգայինները աչք են փակում այս իշխանության բռնաճնշումների վրա. Հիմա իմ հարցը, հա, ինչու եք այնպես անում, որ ընդդիմությունը նման տերմինոլոգիա է օգտագործում? Ինձ թվում է ընդդիմությունը այդպես հետ է գնացել իր իշխանության ժամանակները, տեսել է իր ժամանակ ընդդիմությունը իր հասցեին արդարացիորեն ինչ է ասել, եւ այնտեղից copy-paste արած արտահայտություններով հիմա փորձում է այսպես վրեժ խնդիր լինել։ Եվ ամենակարևոր բանը, որ դուք ձեր հարցի մեջ արձարծեցիք, ես կուզեմ դրա վրա հատուկ կենտրոնանալ, դեսպանատան դիմաց երեկվա ակցիաները, որին ես հետևում էի եւ ուզում եմ միջազգային մեր բոլոր գործընկերներից բոլորիս անունից ներողություն խնդրել, որովհետեւ սա նման է, երբ հյուր է գալիս ինչ-որ մեկի ընտանիք, եւ ընտանիքում ներքին իրար հետ բախումներ են, վեճեր են, եւ դու հյուրի վրա սկսում ես հարցակվել, որտեւ քո տանը վեճ կա, անկախ նրանից, թե ով ինչքանով է մեղավոր, ուղղակի իմ կարծիքով անհարիր է, ամոթալի է գնալ եւ վիրավորել մեր երկրում հյուր եկած դիվանագետներին, դիվանագիտական ներկայացուցիչներին այդպիսի անպատվաբեր խոսքեր հղել, նորից եմ ասում, ժամանակին էլ էին եղել որոշակի վատ երևույթներ, երբ որ փորձել են մարդիկ դրսում հարցերը լուծել մեր ներքաղաքական, բայց վիրավորել դեսպաններին, դեսպանին, ինչ է թե նա չի կատարում քո քաղաքական քմահաճույքները, դա արդեն ինչ-որ սահմաններ է անցնում, որից պետք է զգուշ լինել։ Եթե փոքրիկ այսպես ռացիոնալ տարը հանենք, հա, այդ քննադատություններից վիրավորանքները իհարկե այստեղ մեջ չբերելով, ինչու են մեղադրում միջազգային կազմակերպություններին, Եվրամիությանը, Միացյալ Նահանգներին, որ նրանք տարբերակում են դնում այս իշխանության և նախկինների միջև, եթե նախկինների ժամանակ օրինակ ազատ խոսքի դեմ կարող էր որակվել հայ հոյանքի քրեականացումը և քննադատություն գնար Սերժ Սարգսյանի, Քոչարյանի իշխանություններին, ապա հիմա այսպես աչք են փակում և ուրեմն խնայում են ձեզ այստեղից մի շարք դավադրություններ, տեսություններ, որոնց երևի չանրադար։ Դե կներեք, այդ ձեր հարցի մեջ այնքան անարդարություններ կային արդեն, ես հասկանում եմ, որ դուք փորձում եք սատանայի փաստաբանը լինել այստեղ, բայց մի այսպիսի կարևոր շեշտադրում, նախ համեմատելի չեն այս իշխանությունը որոշ նախկին իշխանություններից, հատկապես նրանցից, ովքեր ամենաշատ աղմուկն են այսօր բարձրացնում ժողովրդավարության որպես պաշտպաններ, ի վերջո հասկանում ենք քաղաքական մանիպուլյացիան, հասկանում ենք ունենալ լրատվամիջոցներ, անընդհատ սևացնել, նորից եմ ասում, նույնիսկ չեն էլ չարչարվում իրենց ուղված նախկին քննադատությունները, արխիվներից հանում, այդ տեքստերը վերցնում, դնում են իրենց վճարովի որոշակի իրավապաշտպանների բերաններում, եւ նրանք այսպես աղմուկ աղաք են բարձրացնում։ Ժողովուրդ ջան, մենք բոլորս գիտենք իրականում ինչ է տեղի ունեցել, ինչ թերություններ այսօր կան, այդ թերությունների մասին նաեւ գիտեն մեր միջազգային գործընկերները, հանցագործ իշխանությունը մի բան է, թերություն ունեցող իշխանությունը մեկ այլ բան է, եւ դուք չպետք է թելադրեք, թե մեր միջազգային գործընկերները ինչպես գնահատեն ձեզ, մեզ եւ բոլորիս։ Եվ ամենասարսափելի բանը ինչն է, որ երբ որ Հայաստանը գրանցում է հաջողություն, կան մարդիկ, որ այնպես ծանր են դա տանում, որ կուզեին երևի Հայաստանը տապալվեր, ճանաչվեր դիկտատորական ռեժիմ, իրենք է դեմ են միշտ քվեարկում ժողովրդավարական այդ զարգացումներին, որպեսզի ուրախանան անհաջողություններով, որ ինչ տեղի ունենա, որ վերադառնան իշխանության եւ իսկական 37 թիվը գա, իսկական դիկտատուրան լինի։ Ինչ վերաբերում է ձեր հարցի մեջ այնտեղ վիրավորանքը, հայհոյանքը եւ այլն, դրա մասին առանձին պետք է խոսվեր, որովհետեւ երկար է դեպի։ Պարզապես դրա մասին խոսենք, եկեք այս քաղաքական մասը անցնենք, հա, դե Ռոբերտ Քոչարն լավագույն տեխնատուր չի իհարկե ժողովրդավարության մասին խոսող, բայց այնուամենայնիվ ընդդիմության թիվ 1 գործիչն է այսօր, լսել եք Արուշ Արուշանյան, Մանվել Փարամազյան, Նարեկ Մանթաշյան, Գառնիկ Իսագուլյան, ասում է, այս մարդկանց
calana vorelen, hoștangumen, Mihoskov galoe, pataskan talujamanak eli, et kahakakan hetapandman, haidar tsuneri fonin. Ima îndimuțean negațul cișner calana vorvumen. Քաղաքացին ինչպես եզրակացնի ես, մարդիկ կատարել են հանցագործում, իհարկե դատական պրոցեսներ դեռ կան, բայց ներկափուլում, երբ որ քաղաքական հայտարարություններ են արվում, պետք է ինչ-որ մի այսպես սկզբունք լինի, չէ՞, որ մարդը հասկանա իսկապես ես մարդիկ քաղաքացյալ են, թե ոչ։ Նախ քաղաքական ճնշումը միայն իշխանության կողմից չի լինում, քաղաքական ճնշում լինում է նաև ընդդիմության կողմից, լինում է նաև միգուցե հասարակական կազմակերպությունների կողմից, վերջերս դատավորների նկատմամբ քաղաքական ճնշում են սկսել իրականացնել դատավորները, արդեն ես լսում էի կոչեր, որ դատավորներն էին պատրաստվում միտինգներ կազմակերպել ընդդեմ իրենց կոլեգա դատավորների. Եվ բարձրագույն դատական խորհուրդներն էլ դատավորների կազմեն տեղել են միտինգներ անում, այսինքն ինչ է տեղի ունենում, իշխանություն կլինի թե ընդդիմություն, որևէ մեկը իրավունք չունի ճնշի դատավորին, այս մարդկանց թվում է, որ որոշ մարդկանց թվում է, որ երբ իրենք իշխանություն են ու կարողացել են հեռախոսած զանգերով ճնշել դատավորներին, հիմա էլ երբ իրենք ընդդիմություն են, կարող են միտինգներով ճնշել դատավորներին, դրանից դատավորի ճնշումը չի փոխվում. Եվ եթե ես հիմա ինձ թույլ տամ, անուններ հնչեցնեմ, ասեմ, որ այդ մարդիկ մեղավոր են, դրանք հաղ բանտարկյալ չեն, դա էլ է ճնշում դատարանի վրա։ Եվ ճիշտ հակառակը, եթե ես անուններ տամ ու ասեմ, որ նրանք հանցագործ չեն ու լավն են ու քաղալացել են, դա էլ է ճնշում։ Ի վերջո ես այնօր ազգային ժողովի ամբիոնից խնդրեցի, ես կոչ եմ անում եւ մեզ, եւ իրենց, եւ մնացած բոլոր ուժերին, իմիջիալոց երկրներ կան, որ ընթացիկ գործով դատարանի մասին, գործի մասին կարծիք հայտնելը համարվում է արհամարհանք դատարանի նկատմամբ եւ դա պատժելի է։ Այսինքն դու այդ contempt of court արտահայտություն կա, որը կոնկրետ հանցագործություն է, եւ դու իրավունք չունես ընթացիկ դատական գործերի մասին, կնես օմբուդսմեն, կլինես մարդու իրավապաշտպան, թե քաղաքական գործիչ, իրավունք չունես կարծիք հայտնես։ Հիմա ինչ է տեղի ունենում, մեր ձեռքերը կախված են, ինձ որպես նախարարի, որտեղ սպահում եմ այդ եւ օրենքի տարը եւ կորեկտությունը, չեմ խոսում ընթացիկ գործերից, այլ ուժեր սկսում են խոսել, ստացվում է, որ իրենց ասած ավելի ճիշտ է, իհարկե ոչ, եւ մի կարևոր դիտարկում, քաղաքական գործիչ դառնալ այն բանից հետո, երբ դու արել ես մի քանի հանցագործություն, եւ հետո քաղաքական քո գործունեության պաշտպանվել քո կատարած հանցանքների համար, ես այստեղ անունների մասին չեմ խոսում, ուղղակի անթույլատրելի է, այդպես կարող է ամեն մարդասպան ասել ես կուսակցություն եմ բացում ու թույլ չտալ, որ իր հանդեպ քրեական գործընթացներ սկսվեն, դատավորը մի ուրիշ դեպքում կապ չունի ով է, ես անձերի մասին չեմ խոսում, ասենք մենք ունենք դեպք, երբ որ վկային կալանավորել է եւ վկան հետո կալանավայրում ինչ-ինչ ճնշումների ազդեցության տակ, ենթադրաբար ճնշումների փոխել է իր ցուցմունքները, սա կատարել է դատավորը, եթե այդ դատավորը իսկապես կապված է հանցավոր խմբի հետ, եթե դատավորը կալանավորել է, որ հենց վկայի վրա ճնշում լինի եւ փոխվի դատական գործի ընթացքը, այդ դատավորին պետք է սրբացնել, թե պետք է կալանավորել, եւ ով պետք է դա որոշի, Կարեն Անդրեասյանը կամ մի ուրիշ քաղաքական գործիչ, թե բարձրագույն դատական խորհուրդը, թե մի այլ դատավոր, որը հենց անկախություն պետք է ունենա եւ ինքը որոշի, դա այդպես է թե այդպես չէ, նա միաձայն էր որոշում, կարծես կապ չունի սերասը, ես գործի մասին չեմ խոսում կոնկրետ, ես խոսում եմ երևույթի մասին, ի վերջո ամբողջ դատական համակարգը ստեղծված է այն մարդկանց օրոք եւ կողմից, ովքեր հիմա ասում են, որ այդ խայտարակ դատավորները այսպիսին են թե այնպիսին են։ Ես ճիշտ ասած, եղել են դեպքեր, երբ որ օրինակ նախկին իշխանությունների ժամանակ դատավորներ կալանավորվել են, ասենք $1000 վերցնելու համար նման մեղադրանքներ, բայց այս պարագայում, երբ որ գործը նաև քաղաքական որոշակի ենթատեքստ ունի, այս հարցն է դա։ Ինչ ենթատեքստ ունի։ Չէ, կոնկրետ այդ գործը, որի մասին դատախալությունը, դուք տեսեք այս շփոթը հասցրած աղմուկ այնպիսին է, ես հիմա չէի ուզել նայել կոնկրետ գործի, սերասո, ես հարգում եմ դատավորի անմեղության կանխավարկածը, բայց միասին կարդացել ենք դատախազության հայտարարությունը, Աշոտ Մինասյանի ազատման գործով ոչ մի դատավոր կալանավորված չէ, հակառակը կալանավորված է դատավոր, ով ազատությունից զրկել է լրիվ ուրիշ մի մարդու, այսինքն այստեղ ոչ թե կալանավորել են, որտեղ նա մարդ է ազատել, այլ կալանավորել են, որտեղ նա կալանավորել է, նույնիսկ եթե համարենք, որ այս ամբողջ գործընթացը սուտ է,
Եկեք գոնե ընդունենք, որ խոսքը ուրիշ գործերի մասին է. Երեք նայում եմ մի ուրիշ ձեր գործընկեր, հարգված լրագրող խոսում է, ինքն էլ է շփոթում. Ում մասին է խոսքը, այսինքն ում գործով է տեղի ունեցել դատավորի կալանավորումը։ Այստեղ երևի թե խնդիրը այն էր, պարոն Անդրեսյան, խոսքը իհարկե դատավոր Բորիս Բախշյանի կալանավորման մասին էր, զուտ հրոստատիտողը որ տեղյակ լինի, օրինակ ես կարդացի միջազգային իրավունքի մասնագետ Արաղ Ազարյանի տեսակետը, նա ասում էր ինչ ժողովրդավարության բրենդի մասին կարելի է խոսել, երբ դատավորի նկատմամբ քրեական գործ է հարցում իր պարտականությունները կատարելու համար։ Practicam քրեական օրենսգրքի որոշ դրույթների, օրինակ 348-րդ հոդվածի կիրառությունը եւ դատավոր Բախշյանի կալանավորումը, Արաղ Ազարյանը, որտեղ Արաղ Ազարյանի մի ուրիշ ուրի ժամանակ ասեք, նախ Արաղ Ազարյանի մասնագիտական գիտելիքներին առանձնապես չեն տպավորում։ Միևնույն ժամանակ ուզում եմ ասել, որ այդ բոլոր շահարկումները եւ բոլոր այդ տեսությունները, որ հիմա կարող եմ 200 հատ մեջբերում բերել, նույնիսկ սկիզբը, որ դուք մեջբերեցիք, արդեն շփոթ է առաջացնում։ Խնդիրը այն է, որ բողոքի համար է դատավորի կալանավորման հարցը նախ դեռ նախաքննական մեծ գաղտնիքների բան ունի։ Բոլորը, եւ փաստաբանները, իրավաբանները, կեղծ ու ոչ կեղծ իրավապաշտպանները եւ միջազգային իրավաբանները կամ ոչ իրավաբանները իրականում, թող բոլորը սպասեն, երբ որ կլինի հստակ բոլոր տվյալների հրապարակում, նոր իրենց այդպես փիլիսոփայական եւ մասնագիտական բարձր կարծիքը հայտնեն։ Ես ինքս կարդացել եմ դատախազության հայտարարությունը, միայն այդքանով եմ ծանոթ, այնտեղ խոսքը ոչ միայն ապօրինի կալանավորման մասին է, այնտեղ ՎԿ-ի ցուցմունքների եւ այլ բաների մասին շատ հստակ ակնարկներ կան։ Բայց այդքանով հանդերձ ես հարգում եմ կալանավորված դատավորի անմեղության կանխավարկածը, իսկ մնացած բոլորին էլ խնդրում եմ հարգել բարձրագույն դատական խորհրդի, դատախազության, կոնկրետ մի այլ դատավորի, որը տվել է կալանքի սանկցիան, այդ բոլորի անմեղության եւ մասնագիտական հարգանքն ու կանխավարկածը, եւ լուր մնան այնքան ժամանակ, մինչեւ գոնե գործը հասնի դատարան, որտեղ բոլորը կտեսնեն ապացույցները, եւ եթե դրանից հետո կտեսնենք, որ խնդիրներ կան, իսկ Աստծո թող աշխարի բոլոր կառույցները դատապետեն, դատապարտեն այն անհատներին եւ կառույցներին, ովքեր արել են ապօրինի գործողություններ։ Հիմա ԲԴԽ-ի մասին։ Դուք մի հետաքրքիր իրավիճակում եք հայտնվել։ Մի կողմից ձեզ մեղադրում են այսպես հեղափոխության արդյունքները, որ վետինգ չարեցիք, չկոտորեցիք այդ թալանչի եւ հանցագործ դատավորներին, նրանք դեռ շարունակում են պաշտոնավարել, այնուս կողմից էլ ասում են, որ դուք ԲԴԽ-ի դիմում քաղաքապահական գործերով, որը այսպես նախաձեռնական ներկայացուցիչները փափուկ վետինգի այսպես տարատեսակ են, հա, ներկայացնում, այդպես կոշտ մեթոդ չի, եւ պաստորեն մի կողմից դուք չեք կատարում այդ կոշտ վեթինգը, մի կողմից ինչու եք կատարում փափուկ վեթինգը։ Հիմա ԲԴԽ դիմելու այդ կարգապահականների ավանդույթին գալով, հա, սա ինչի համար է արվում, դա օրինակ բարեխիղճ, ոչ բարեխիղճ դատավորներից ազատվելու նպատակով է, թե այլ մատ թափտալու դատավորներ, որ տեսեք կա այսպիսի գործիք։ Հիմա որ այդ հարցը տալիս եք, հիմա լուրջ հավատում եք, որ ես պիտի ասեմ, ես այս ամեն չանում եմ, որ տնշեմ դատավորներից կամ որ դուք չէ, այդ հարցը դու տալիս եք, ինչու մարդիկ այդպեսի հարց են տալիս։ Այսինքն ես հիմա գնում եմ, փորձում եմ ամեն դատավորի ապօրինության կամ ինք կասկածած ապօրինության գործով, այդքան տանջվում են, այդքան մասնագետներ, որպեսզի ես ամբողջը դառնա իմ ճնշման գործիքը դատավորների վրա, սա եք չէ հարցնում, ձեր ենթատեքստը սա է, ճիշտ եմ հասկանում։ Այն մյուս մասը մոռացաք հարցի։ Դե մյուս մասով էլ վատ եմ աշխատում, քիչ եմ տանում այդ բոլոր բողոքները, որտեղ վեթինգ չեմ անում։ Հիմա երևի այս մեր կառավարության որոշակի այսպիսի մի ծանր, անարդար մի բան է, ինչպես վարչապետներ իր դիրքից այդ ցավ ասում, ինձ մեղադրում են եւ պատերազմի գնալու, եւ պատերազմի չգնալու միաժամանակ, երկուսի համար, իրարամերժ բաների համար, ես էլ պետք է նույն բանը ասեմ իմ դիրքից, ինձ մեղադրում են, ինչպես դուք ասեցիք, եւ վեթինգ անելու, եւ վեթինգ չանելու համար։ Հիմա տեսեք, այս իրարամերժ վիճակները գալիս են նրանից, որ կան հսկայական մանիպուլյացիաներ, իրական արդար մեղադրանքները այստեղ շատ քիչ են, գոնե մի կողմն են հաստատ, չի կարող երկու կողմն էլ ճիշտ լինեն։ Ես գիտեմ, որ ինձ կարող են մեղադրել ոչ արդյունավետ վեթինգի համար, այն որ սկսել են հիմա որոշ խմբակներ
ինձ մեղադրել, որ ես շատացրել եմ գործերը ԲԴԽ-ում, դա բացարձակ անհիմն մեղադրանք է, եւ ես այդ մեղադրանքներին ուղղակի ժպիտով կամ արհամարանքով եմ վերաբերվում։ Ինձ այո, կարող են մեղադրել, որ ես քիչ եմ տանում գործեր բարձրագույն դատական խորհուրդ, որովհետև իսկապես մեր համակարգը, մեր թիմը, մենք նոր ենք կառուցում եւ այդ կառուցվածի մեջ էլ մենք խնդիրներ ունենք։ Ես նաեւ ցավալի վիճակագրություն ունեմ, այդ բոլորը, որ քննադատում են ԲԴԽ-ին տարբեր տեսանկյունից, ես էլ ունեմ իմ քննադատությունը։ Ես ինքս շատ հիասթափություններ եմ ունենում բարձրագույն դատական խորհրդում այսօր, եւ մեր թիմը մեծ անհանգստություններ ունի, թե որքանով է ԲԴԽ-ն արդար արդարադատության նախարարության բերված միջնորդությունների հանդեպ։ Մեր խնդիրը պետք է լիներ ոչ թե իմ ձեռքերը կապել, որ ես չտանեմ ապօրինություններ գործած դատավորների դեմ այդ միջնորդությունները, այլ մեր խնդիրը պետք է լիներ ԲԴԽ-ում ուսումնասիրել, ես հիմնավոր գործեր եմ տանում թե չէ, եւ եթե հիմնավոր գործս մերժվում է ԲԴԽ-ում, այդ ԲԴԽ-ի ո՞ր անդամը եւ ինչու այդպես վարվում այդ գործերի հետ, որովհետեւ երբ որ ես տեսնում եմ, որ ակնհայտ ապօրինություն է թույլ տվել այն դատավորը, որից դուք ուզում եք ազատվեք տարիներ շարունակ, տանում են բարձրագույն դատական խորհուրդ, այնտեղ օրերով չարչարվում ենք, որ հիմնավորենք, հետո լրիվ անհիմն հիմքերով դատավորը, այսպես ասած, պլստում է պատժից, փախչում է պատժից, սա պետք է վրդովեցներ հասարակությանը եւ այն ազնիվ միջազգային եւ տեղական մասնագետներին, որոնք նստած պետք է որ անհանգստանային, թե այդ ինչու ապօրինություն թույլ տված դատավորը մնաց իր այդ հակոստի մեջ։ Եվ փոխարենը մենք կենտրոնանանք ճիշտ բաների վրա, մենք հիմա ունենք շեղողներ, մենք ճշմարտությունից, արդարությունից, մեզ արդար քննադատելուց շեղողներ ունենք։ Ինչի են այդ, ովքեր են այդ շեղողները, դա հենց են հանցավոր մասնիկներն են, այս տարիներ կուտակված այդ հանցավոր բանդայի, որոնք տարբեր դերերի մեջ, լրագրողի դերի մեջ, դատավորի դերի մեջ, իրավապաշտպանի դերի մեջ, քաղաքական գործչի, ընդդիմադիրի, այդ բոլոր դերերը վերցված, իրենք շեղում են ճշմարտությունից։ Եվ մենք հայտնվել ենք այսպիսի մի իսկապես ծայրահեղ ծանր վիճակում։ Մի կողմից ուզում ես մաքրել գործանել, մի կողմից ստիպված ես կեղծ այդ բարեպաշտների մի ամբողջ բանակի դեմ կռիվ տալ, եւ հետնել չես կարողանում քննադատել այն կառույցներին, որոնք իսկապես պետք է մեզ հետ միասին փորձեին այդ վեթինգը իրականացնել։ Իհարկե մենք չենք հանձնել։ Իսկ ԲԴԽ-ի հետ կապված ինչ վերապահումներ ունեք։ Դուք ասացիք, որոշները պլստում են, ըստ ձեզ պետք է չպլստային, այսպես ասեմ։ Ես 7 գործ եմ տարել, որոնք իմ կարծիքով շատ ուժեղ են եւ կարող են մասնագիտական մեծ քննարկումներ անել այդ գործերով։ 7-ից հաջողություն է ունեցել միայն մեկը։ Դա ինչ է վկայում։ Դա վկայում է, որ գոնե իմ գնահատման բարձրագույն դատական խորհուրդը միշտ չի, որ իր բարձունքում է մնում։ Եվ դա պետք է պարզել, թե բարձրագույն դատական խորհրդի ո՞ր անդամները, ափսոս, դա գաղտնիք է եւ խորհրդակցական սենյակում է։ Եվ մենք չենք իմանում ցավոք սրտի, թե այդ ինչպես է լինում, որ ամենակոպիտ սխալ թույլ տված դատավորին նվազ ծանր, այսպես որակումով, որ էական չի եղել իր խախտումը, հանգիստ դուրս են թողում։ Երբ որ ես վերցնում եմ ԲԴԽ-ի չափանիշները ու ասում եմ, լավ, այս գործերը չտանեմ, որտեղ միևնույնն է, այնտեղ պարտություն է լինելու, այստեղ էլ մեզ են սկսում քննադատել, որ ինչի չես տանում։ Եվ մենք էլ 1000 գործ չենք կարող տանել, մենք ունենք, ասենք, 200 գործ, որոնցից մեր թիմի ուղղակի կարողությունները նույնիսկ չեն բավականացնի, որ մենք այդ բոլորը տանենք, փորձենք այնտեղ։ Հետնել մենք ինքներս պետք է նաև հասկանանք, որ եթե ԲԴԽ-ն ինչ-որ նախադեպային իր այսպես բան է ստեղծում, չափանիշներ է ստեղծում, դու արդեն պետք է ըստ դրա տանես, որտեղ նաև եթե դու գիտես, որ միևնույնն է, ԲԴԽ-ն չի պատժելու դատավորին, նաև չպետք է դատավորին կտրես իր աշխատանքից։ Ու նաև հիմա էլ ունենք մի ուրիշ խումբ դժգոհների, որ ասում են, մենք դիմել ենք, ինքը չի տարել, ասենք ամեն ինչով կարող են դիմել, ուղղակի իրենց դուր չի եկել վճիռը, մեզ դիմում են, մերժում են, քննադատում են, մի ուրիշով հիմնավոր տանում ենք, դատավորներ ու իր ընկերներն են սկսում քննադատել, դուրս են գալիս ԲԴԽ-ից հիասթափությամբ, արդեն ուրիշ տեղերից են սկսում քննադատել, եւ այս իրավիճակը, ասում եմ, ամեն ինչ արվում է, որպեսզի այդ համակարգը դիմադրում է, մենք փորձում ենք ճնշել ոչ թե դատավորին, այլ ապօրինությունը, իսկ հանցագործները փորձում են համակարգային պայքար տանել մեր պայքարի դեմ։ Օրենսդրական փոփոխություն արվեց ազգային ժողովում, արդեն 5 ձայնով կարող է ԲԴԽ-ն այսպես պատասխանատվության ենթարկել դատավորին, հա, սա մեկտաբանություններն էլ դե գիտեք էլի, որ ճշմարտ գործիքներն են լավացվում, ինչի համար է այս փոփոխությունը։
Da, nere hamar er vor, asenk orinak kan aspisi khosaktsyunner, leratvamijosnerum e lsats knek, mezel en hasnum, chisht e sran khortaktsakan senyaki gakhniutyan masin en, vor gakhniutyun khoghi tak ptim linen, bayts vorosh artahosker linumen. Orinak, khani vor kan zayneri aspisi mech shemer nakhatesvats, is bartsragun datakan khortum kan yev azniv yev voch aitkan azniv datavorner ichkan du et shema bartsres anum aveli anhuis e darnum vor du kkaroganas artharutyun gtnes btkhere khntir ayne vor datavor anthamnere pashpanum en datavorne des ma chem uzum etpes asen datavor anthamneri kharani tak dnel hima oynak im anznakan gnatakanov asenk 4 datavor antam e aisor gortzum, gone 1-ը շատ հաստատ ավելանն է, քան որոշ գիտնական անդամներ. Հիմա այստեղ գիտնական անդամ է, թե դատավոր անդամ է, ես կուզեի դրանից դուրս գայինք այս բանավեճից, որտեղ իսկապես շատ լավ ազնի մարդիկ կան, եւ այնտեղ եւ այնտեղ. Բայց քանակի մեջ է, իրենց, ասենք 9-ից այսօրվա թվով ունենալ 7 կամ 6 ձայն շատ ավելի բարդ է։ Շեմը եւ նույնիսկ վենետիկի հանձնաժողովն է ասել, որ այդ շեմը պետք չի, որ այդքան բարձր լինի։ Ի վերջո, երբ որ դու արդարության պետք հասնես, պետք չի դնել այնպիսի շեմ, որ մի հոգին, որը կարող է լինել բոլոր դատավորների հարազատը, ինքը որոշի արդարություն լինի ԲԴԽ-ում, թե չէ։ Մենք շանս ենք տվել, որպեսզի բարձրագույն դատական խորհրդում մեր քաղաքացիները արդարություն գտնեն։ Եվ դատավորական վատ դատավորների կլանը այնտեղ էլ չիշխի, որովհետև եթե բարձրագույն դատական խորհուրդն էլ դառնա վերջնականապես կոռումպացված եւ անարդար մարմին, ապա արդարության հույսը Հայաստանում կվերանա ի սպառ։ Պարոն նախար, միգուցե այս խառնաշփոթը մեղադրանքները տարբեր կողմերից գալիս են այն պատճառով, որ Սալիմ կողմից քննադատություն ընդունեք, հստակ ծրագիր չի դրվում, որ ասենք 1-2 տարվա ընթացքում դատական համակարգում համակարգից հանում եք այն Ալիբաբայի եւ 40 ավազակներին, հա, նրանց թիվը ինչքան է լինի, այսինքն կոնկրետ ծրագիր չի դրվում, անցումային արտադրություն պետք է արվեր դեռ հազարժողովի 1-2 տարի առաջ պետք է ստեղծվեր, այդպես էլ չգիտենք ինչ է լինում, 6-5-ի մասին հիմա արվում է թե չի արվում։ Անարդար է ձեր քննադատությունը, բացատրեմ ինչու, արվում է։ Մենք արեցինք հսկայածավալ աշխատանք, նաև մասնագիտական մեծ հավաք, որտեղ հստակ դուրս բերեցինք, ինչն է հնարավոր անել այսօրվա սահմանադրությամբ, ինչն է հնարավոր անել սահմանադրության փոփոխություններից հետո։ Սա հայտարարություն ենք արել, ցավոք սրտի մեր հայտարարությունները շատ քիչ են տարածվում, նաև որովհետև լրատվամիջոցների մեծ մասը մեր մասին կամ վատը կամ ոչինչ։ Այսինքն, այս տարածվածության մակարդակում շատ մեր ծրագրերի մասին ցավոք սրտի նույնիսկ ձերպես տեղյակ ծրագրողները չեն տեղեկանում։ Մյուս բանը, մենք հիմա սահմանադրական փոփոխությունների մեծ գործընթաց ենք սկսել, խորհուրդը եւ այլն ձևավորվել է, աշխատանքները գնում են նոր թափով։ Ամբողջ ինձանդատ հարցում են, ի՞նչն եք ուզում այնտեղ փոխեք սահմանության մեջ։ Առաջինը, որ ասում եմ, հենց դա վեթինգի հնարավորություն ստեղծելը, որտեղ այսօրվա մեր սահմանադրությունը այն մեր երազած ձևով, որ կստեղծի մի մարմին, որ արագ կմաքրի այդ 40-ն, 60-ն, թե 90-ն, այդ թիվը կորոշի ու կմաքրի, այդ թույլ չի տալիս այսօրվա սահմանադրությունը։ Ես մեր հասարակական կազմակերպությունների գործընկերների հետ պարբերաբար հանդիպումներ եմ ունենում, իրենց առաջարկում են տարբեր սցենարներ, տարբեր ծրագրեր, ամեն ծրագիրը, օրինակ առաջին իմ ծրագիրը իրենք մերժեցին, երկրորդ ծրագրի վրա ենք աշխատում, հիմա գրել ենք օրենք, որը վենետիկի հանձնաժողով ենք ուղարկել, որը միանգամից վեթինգի է ենթարկելու շատ այն դատավորների, ովքեր միեդի վճիռներով կոնկրետ խախտումներ են թույլ տվել։ Սա վեթինգի ամենալավ տարբերակն է, ես սպասում եմ վենետիկի հանձնաժողովի եզրակացությանը։ Որպես միջազգայինները չասեն ինչ է։ Սա միջազգային չի, սա մենք ենք, վենետիկի հանձնաժողովը։ Միեդի որոշումների հիման վրա դա ավելի է, շատ հիմնավոր իհարկե, բայց սա մենք չենք անում, որ միջազգայինները տեսնեն, սա մենք անում ենք, որտեղ քաղաքակի եւ հասարակության մեջ ենք ապրում, եւ մենք ապրում ենք վենետիկի հանձնաժողովն է մեր հանձնաժողովն է, ուղղակի Եվրոպայի իմաստությունն է այնտեղ հավաքված, առանց իրենց սենց քայլեր անելը շատ վատ կարող է անդրադառնալ մեր ընդհանուր օրենսդրության զարգացման վրա։ Հիմա մենք իրենց հետ աշխատում ենք, մի շարք այսպիսի ծրագրեր կա, ձեր մի հաղորդումը չի հերիքի, որպեսզի ես կարողանամ պատմել,
Բայց տեսեք ինչ է տեղի ունում, երբ մենք աստիճանաբար ենք անում, ամեն օր հայտարություններ ենք անում, տարածում ենք եւ այլն, սա չի մատուցում։ Սրա փոխարեն դուք լսում եք աղմուկ, 7 դատավոր ստորագրեցին ընդդեմ արդարադատության նախարարի, որ նա տարել է կարգապահական պատասխանության եւ մեկը չի հարցնում, իսկ ինչի է դա վատ։ Արդյոք պետք է ստորագրեն, ինչ գործ ունեն դատավորները սկսեն քաղաքականությամբ զբաղվել եւ ճնշեն արդարադատության նախարարին։ Ոչ մեկ այսպիսի հարցեր չի բարձրացնում։ Եվ դրա փոխարեն կորում են մեր շատ նախաձեռնություններ, բայց այս ամեն ինչ այսքան տխուր չէ։ Ի հեճուկս իրենց բոլոր հարայ հրոցների, աղմուկների, բոլոր վարկաբեկումների, բոլոր այդ տեսարանների ու բոլոր կեղտոտ ու ոչ այդքան կեղտոտ մանիպուլյացիաների մենք անելու ենք մեր գործը։ Եվ մինչև քան վերջին շունչը, քանի ես այս պաշտոնի եմ, հասնելու եմ այնքան մաքրման զտման, ինչքան հնարավոր է։ Շատ լավ, հիմա դե քանի որ հիմա քննադատությունները մյուս ծայրից եկանք, հա, հեղափոխության կողմնակիցների թալանի հետ բերման, այսպես խոստման մեջ խոստումը չկատարելու մեջ են շատ ժամանակ մեղադրում, որ ասում եք թալանել են նույնիսկ սերսարքսերից վերջին ասուլիսում այդպիսի քննադատություն արած, բայց ես ուրիշ կողմից եմ այս հարցին ուզում մոտենալ։ Տեսեք, ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունների պատգամավորներ դիմել են սահմանադրական դատարան, այդ թալանը վերադարձնելու օրենքը հակասահմանադրական ճանաչելու նպատակով, նրանցից 6-ն էլ անցնում է 6-ի գույքի նկատմամբ կավարույթ։ Ձեր մեկնաբանությունը։ Ինչ մեկնաբանեմ, դուք հենց պատասխանեցիք ձեր հարցին, այսինքն մեր ապօրինի գույքի բռնագանձման օրենսդրությունը շատ ճիշտ օրենսդրություն է, եթե այն մարդիկ, ովքեր տարիներ շարունակ ղեկավարել են, չասեմ ղեղել են հենց կոռուպցիայի պարագլուխները, բայց ղեկավարել են կոռուպցիոն համակարգեր, կոռուպցիոն նույնիսկ երկիր, կարելի է այսպես ասել, եւ այդ կոռուպցիայի մեջ ծաղկել են, բարգավաճել են իրենց մտերիմները, հարազատները, եւ հիմա պետությունը ոչ թե ուլակաթափություն է արել, ինչպես շատերն էին ուզում, հեղափոխությունից հետո գնանք, մտնենք ամեն մի հարուստի տուն, թալանենք, դուրս գանք, ոչ թե արել է ապօրինի գործարքներ, այսինքն կուլիսային ճնշումներ եւ այլն, այլ օրինական բաց ճանապարհով հրապարակային նորմալ գործընթաց, որը նաեւ ճանաչվել է, ինչքան էլ չուզեն, այո, բոլոր ժողովրդավար նորմալ երկրների կողմից մեր միջազգային գործընկերների, հիմա այդ օրենսդրությունը պետք է աշխատի ու կամած օղակը սեղմվում է, իրանք մի ձեռքով ծաղրում են, որ բա բռնեիք 3 տարի, իսկ այստեղ մի հատ կարևոր բան կարելի ասել, երբ որ դու 30 տարի ինստիտուտները քայքայել ես, նորմալ դատախազություն չես ստեղծել, նորմալ քնչական չես ստեղծել, նորմալ ոստիկանություն արածը չես ստեղծել, 3 տարում քո 30 տարվա արածը ո՞նց շտկես։ Իհարկե այդպես կարող ես ասել, կարող ես ծաղրել, որովհետև գողին բռնի, քանի գողը քեզ չի բռնել, եւ այս տրամաբանության մեջ շատ հանգիստ նստել, հետո ասել, դե չկարողացար, ուրեմն ես սուրբ եմ, այս երևույթը շատ վտանգավոր է։ Մյուս կողմից էլ, երբ որ իսկապես քայլեր են օրինականության, սահմանադրականության տառը պահելով անել ապօրինի գույքի ուսումնասիրություններ, տասնյակ, որ արել է մեր դատախազությունը իր բավական երիտասարդ լավ կազմով, այդ գործերը բերվել են դատարան, արգելանքները դրված են, անընդհատ խոչընդոտներ ստեղծել, նաև օգտվելով, որ դու կարող ես դիմել սահմանադրական դատարան, այնտեղ ասեցնել ինչ-որ գործընթացներ ու խոչընդոտել, որ ապօրինի գույքի հետ բռնագանձումը լինի, ինձ թվում է դա ոչ մեր իշխանությունը թույլ կտա, ոչ իրավապահները, որ չնայած 30 տարվա կոլապսին արդեն ոտքի են կանգնում, իրենք էլ թույլ չեն տա, եւ մենք ունենանք, հուսով եմ, շուտով արդյունքներ, եւ ժողովուրդը այստեղ կարող է մեզ քննադատել, որ դանդաղում է, բայց ժողովուրդը չպետք է հիասթափվի, որովհետեւ ամեն ինչ արվում է այսօրվա ծայրահեղ պայմաններում, այդ ամեն ինչին հասնելու ծայրահեղ պայմաններն էլ իմջալուց իբր շատ լավ օրի ենք, այս ամեն ինչից հետո 30 տարի եւ այլն, նորից չսկսեմ այդ անցյալի մասին խոսել, հետն էլ եղավ պատերազմը, որը ուղիղ մի տարի ուղղակի մեզ ցնցում արեց, որ մեզ դուրս գցեց բոլոր գործընթացներից, COVID-ը, որ ամբողջ աշխարհին դուրս գցեց բոլոր գործընթացներից, եւ հիմա մարդիկ անհամբեր ընդամենը 3-4 տարվա մեջ, որ չեն տեսել իրենց ուզած արդյունքները, ուզում են միանգամից ինչ լինի, որ հենց նրանք, ումից դուք դժգոհ եք, ատում եք, վերցնեն իշխանությունը եւս 30 տարի անեն այն, ինչ արել են ձեզ հետ։ Սա է մեր ցանկությունը, հենց այս հարցադրում ամեն անգամ, որ ուզում են այդպես ատամները սրած որոշ մարդիկ գան իշխանության,
Բայց իրենց նայեն մեր քաղաքացին, իսկ մեն նայել են եւ այս ընտրություններով պատասխանը տվել են։ Բայց այս օրենքը շատ կարևոր օրենք է, պարոն Անդրեյան, որովհետեւ դա մի օր վերաբերվելու է նաեւ ձեզ, այս իշխանություններին եւ սա ինստիտուցիոնալ լուծում է, հա, այսինքն քաղաքական կամքի վրա դրված չի, հաջորդ իշխանության ժամանակ էլ կգործի այդ մարմինը, էլի դա փախստությունը լավը լինի։ Հա, դե, որտեղ դա է, թե իշխանությունը լավը չլինի։ Ուզում եմ ասել, հնարավոր հակասահմանադրական ճանաչվի վերածվի այդ ամբողջ ինստիտուտը։ Ես ուսամ չէ, բայց մենք չենք իմանա ինչ կանի սա։ Մենք իմջալոց, մեր մոտ ինստիտուտները սկսել են աշխատել, լավն են, վատն են, մի քիչ թերություններով բանով, բայց աշխատում են։ Նույն ԲԴԽ-ն, որից ես այդքան դժգոհություն ունեմ, բայց տեղ-տեղ փայլատակումներ են ունենում։ Սահմանադրական դատարանը ես նրանով է սկսել լավը լինել, որ կանխատեսելի չի, դու ժամանակին գիտեիր, ինչ իշխանության դեմ է, երբեք չի տապալվելու, հիմա մեկ էսպես է լինում, մեկ էսպես է լինում, բողոքականը պարզվել չի, միայն այդ հարցերը չի, ցանկացած հարցերը, այսինքն մենք հիմա չգիտենք ինչ կլինի սահմանադրական դատարան, և դա լավ է, մյուս կողմից հուսանք սահմանադրական դատարանը, եթե նույնիսկ թերություններ գտնի այնտեղ, դա այնպես չի անի, որ կոլապսի ենթարկվի հսկայա ծավալ աշխատանք, դրա փոխարեն շտկումներ կլինեն, որտեղ այս բոլոր գործերը կպահպանվեն, որովհետև մարդիկ անհամբերությամբ սպասում են այդ ապօրինի գույքերի վերադարձին։ Շատ լավ, սահմանադրական փոփոխ, ես հասկանում եմ, որ շատ երկարացնում է, սահմանադրական փոփոխությունների հետ կապված, հա, այստեղ նախագահ Արմեն Սարգսյանը արդեն նախկի նախագահ հրաժարականից հետո այսպես հանրության համար պարզ դարձավ, որ նա դժգոհ է իր լիազորություններից եւ հետաքրքիր է Կարեն Անդրեյանը կանի ամեն ինչ, որպեսզի այդ սուպեր վարչապետական կոստյումը պատրենք, մի կողմ գցենք եւ լիազորությունները բաշխենք ինստիտուտների վրա, նախագահին անգլիական թագուհի չդարձնենք, հա, նրան էլ փորձենք գորե արժանապատվությանը մոտեցող լիազորություններ տալ, ասենք քաղաքական ճգնաժամերի դեպքում կամ մյուս հարցնել միավորեն, որպեսզի շատ երկար չլինի։ Հա, ամենից ամեն ինչ, այո, ես ամեն ինչ կանեմ, որպեսի բալանսավորվի իշխանությունը, բայց ես 11-ից մեկն եմ այդ խորհրդում։ Ես ձեր առաջին հարցի պատասխանը։ Լավ, բայց այստեղ ուրիշ բան կա, դուք նաև ԿՊ թիմի անդամ եք, ինչքանով վարչապետ Նիկոլ Փաշինյանը կցանկանա, որպեսզի դուք գնաք եւ իր լիազորությունները կրճատեք։ Այստեղ շատ լավ հարց տվեցիք։ Իրականում սահմանական բարեփոխումների մասին, որ խոսում ենք, իսկ թե բոլորը մի հարց է տակգրում։ Ինչ հանձնարարական է ինձ թաքուն տվել Նիկոլ Փաշինյանը։ Եվ ինչ է այս հարցը ծագում, որովհետև տարիներ շարունակ երբ եղել են սահմանական բարեփոխումներ, արտադրության նախարարին կամ մի նման, ով որ ղեկավարել է այս գործընթացները սահմանադրական, ենթադրաբար կանչել է երկրի ղեկավարը, այսպես հանձնարարականների մի տրցակ է տվել, ասել է կգնաս կանցկացնես։ Ես ուզում եմ ձեր եթերում այսպես բաց տեքստով հանգիստ նայելով ձեր բոլորի աչքերին ասել, որ ոչ մի թաքուն հանձնարարական վարչապետը ինձ չի տվել։ Ես չեմ գնացել, որպեսզի ես գործընթացներ անեմ, ուղիղ եթեր անեմ, խոսեմ բան, հետո ապահովեմ Նիկոլ Փաշինյանի 7-րդ իշխանության այս ժամկետը։ Ես չեմ գնացել, որպեսի թաքուն ինչ-որ բան ապահովեմ, այս ժամանակին ինչպես էր, տեսախցիկների առաջ ասում էին, որ պետք է սահմանադրություն գրվի, ամեն ինչ պետք է լավ բանի համար արվի, երրորդ ժամկետի չեմ գնացել, երրորդ ժամկետն էր նույնիսկ մի կողմ, հետո հենց անջատվում էր տեսախցիկը, եղբայրությունը նստում էր, ասում էր, դու այս հենց կգրենք, դու հրաժարական կտաս, որ ես դառնամ համարյա ՑՄ սահմանադրական դատարանի նախագահ, դու կգնաս այստեղ, տես քո համար լավ կառույց ենք ստեղծում, ավելի ճոխ մարմին, դու կգնաս դատավորներին, դեռ կպահես կրնկի տակ, այսինքն իրար մեջ ամեն ինչը բաժանում էին սենյակի մեջ, փակ մութ սենյակներում կամ կիսամութ, ու հետո արդեն գնում էին ժողովրդին ասելու, որ բերել են լավագույն սահմանադրությունը, հիմա… Բայց մի հարցը դուք շրջանցեցիք։ Ես կպատասխանեմ, եթե շրջանցել եմ։ Հիմա մեր սահմանադրական բարեփոխումները լինելու են ուղիղ եթերում, ամբողջ գործընթացը ձեր աչքի առաջ, արդեն այդպես սկսել է, ես էլ նորից ասում եմ, չունեմ ոչ մի հանձնարարական, որևէ մեկի հակով կոստյում կարելու, և նաև բոլորս միասին, ճիշտ է մենք այնտեղ ունենք նաև քաղաքական մի քանի այլ ներկայացուցիչներ, բայց անկախ նրանից, որ մենք այնտեղ ունենք ոչ թե մեկ ձայն, այլ երեք ձայն, մենք բաց քննարկելու ենք և փորձելու ենք ինչ անել,
balansavorel իշխանությունը, այն ինչի համար ցավոք սրտի չսպասեր չհամբերեց Արմեն Սարգսյանը, որպիսի նախագահը ինտերվեին, ասենք, ավել որոշակի լիազորություններ, որոշ բաներ գնար ազգային ժողովին, որոշ բաներ միգուցե ավելի ճիշտ մնար վարչապետի ձեռքերում, օրինակ որ ռազմական հեղաշրջման փորձեր նույնիսկ տեղի չունենային Հայաստանում, այսինքն մենք պետք է այնպես էս ամեն ինչը բալանսավորենք, որ մի կողմից այդ հատուկ մարդկանց վրա կարված կոստյումները դուրս գան, մյուս կողմից երկրում քաոս չլինի։ Այդ դա մենք ձեր աչքի առաջ ուղիղ եթերում անելու ենք, ու ինձ ծոցագրպանում ոչ մի թաքուն հանրարական չկա։ Իմ հարցը այն էր նաև, որ արդյոք վարչապետը կհամաձայնվի կամ այսպես կողջունի այն փոփոխություններին, այն լիազորությունների նվազեցմանը, որ օրինակ այդ հանձնաժողովը կփորձի անել։ Օրինակ ես կոնկրետ օրինակի վրա բերեմ, ազգային անվտանգության ծառայություն, ՊԵԿ-ը, քնչական մարմինները գործադիր իշխանության տիրույթից հանել և տանել ազգային ժողով։ Նկատի ունեմ թե նշանակումները, ընդհանրապես, հա, գործիքակազմերը, այ տեսեք, հիմա չեք կարծում, որ դրանց ինստիտուցիոնալ անկախությունը պետք է մեծացնել, մոտավորապես, ասենք, ՄԻՊ-ի ինստիտուտի նման, որ ԱԾ տնօրենը որևէ վարչապետի չի ենթարկվում, ասենք ընդդիմադիրները օրինակ չի գաղտը լսում, բայց այդ մարդուն հնարավոր չլինի գործից հանել, որովհետև նա այսպես ինստիտուցիոնալ անկախություն ունի։ Հիմա դուք այսպես շատ հետաքրքիր մտքեր ասացիք, դա էլ կքննարկենք, դուք էլ ուղիղ եթերում կնստեք, կնայեք, թե մեր մասնագետները ինչ են ասում, մենակ մենք չէ, շատ հարգված անկախ մասնագետներ, հեսա 5 լրիվ անկախ չեզոք հանձնաժողովի անդամներ ենք ընտրելու, իմ ջալոտ այդ ընտրության գործընթացներ նայեք, տեսեք, արդյոք իսկապես լավ մասնագետներ են, ոչ թե տենց կեղծ տարբեր տեսակի իրավաբաններ, և այդ մասնագետների պատասխանը կլինի ձեզ, օրինակ կարելի է ձեզ պատասխանել, որ իսկ ազգային անվտանգության ծառայությունը սահմանադրական մարմին է, որ մենք այտենց հարցեր քննարկենք, իսկ օրինակ հակահետախուզությունը պետք չի ենթարկվի գործադիրին, օրինակ պետք ազգային ժողովի падգամավորները իրենց մեծամասնությամբ իրենց քաղաքական խաղերով որոշեն, թե երկրի հակահետախուզությունը ոնց է իրականացվելու, եւ ի վերջո մենք հայտարարություն ենք անելու, մի մեծ ժամանակ ենք տալու, մեր բոլոր քաղաքացիները կարող են իրենց պատկերացրած համանդրական կարգավորումները ուղարկել խորհրդին եւ հանձնաժողովին, եւ կարող է մի երեխա էլ օրինակ ուղարկի, որ ամեն օր ուզում են պետությունից ինձ հեծանիվ նվիրի, գրենք դա համանդրության մեջ, մենք այդ ամեն ինչը կքննարկենք եւ ռացիոնալ պատասխաններով, այստեղ կարևոր է ինչի միայն, որ մենք ստանանք եւ կքննարկենք մեր մեջ, դուք կտեսնեք դրանց պատասխանները եւ դուք որպես իսկապես չեզոք մարդ կհամոզվեք, արդյոք այդ որ չենք տալիս այս լիազորությունը, դա նրա համար է, որ սուպեր վարչապետություն ենք ուզում, թե որտեվ իսկապես դա վտանգավոր կլներ պետության կայունության համար, իսկ որն էլ որ պահված է անիմաստ, որտեվ շատ իշխանություն է պետք ինչ-որ մեկին տալ, դա էլ տանք մի ուրիշ կառույցի, որ ճիշտ բալանսավորվի, ամեն ինչ կլինի ձեր աչքի առաջ։ Շնորհակալություն հարցազրույցի համար, Factor TV-ում հյուրընկալել ենք արտահանության նախարար Կարեն Անդրեասյանին։